Բարև ձեզ, Արեւմտեան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Կայացավ Արեւմտեան Հայաստանի Խորհրդարանի հերթական նիստը, Ցոյց Փարիզի մեջ Թուրքիայի դեսպանատան առջեւ, շարունակուին մարտերը Արցախի հարաւին, Երևանի մեջ կայացեր Եւրասիական միջկառավարական խորհուրդի նիստը, Թուրքիան եւ Ադրբեջանը միասին պատրաստուած են պատերազմին, Արեւմտեան Հայաստանի Վան նահանգի մեջ առաջին ձիւնը տեղացած է, Գյումրիի մեջ Շուշիի թատերախումբը ներկայացումներ ցուցադրած է Արցախին ժամանած երեխաներու համար։ Հոկտեմբերի 8-ին տեղի ունեցավ Արեւմտեան Հայաստանի Հանրապետության խորհրդարանական ԱԺ հերթական նիստը։ Երևանի մեջ անցկացվող նիստին ներկայ էին Արեւմտեան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանը, Արեւմտեան Հայաստանի Հանրապետության վարչապետ Սեդա Մելիքյանը և 5 պատգամավորներ։ Բացակայ էին 25-ը։ Բացակայությունը մեծամասամբ պայմանավորված էր Արցախյան պատերազմով։ ԱԺ նիստի ժամանակ քննարկվող օրակարգը հետևյալն էր. 2004 թվականի հոկտեմբերի 14-ի Արեւմտեան Հայաստանի հայոց ազգային խորհրդի հռչակագիրի քննարկում, 2004 թվականի հոկտեմբերի 14-ին մինչև 2016 թվականի մայիսի 9-ը Արեւմտեան Հայաստանի Հանրապետության սահմանադրության ստեղծումը եւ ժամանակակրությունը։ Քիդաժողովներու անցկացման օրակարգային ծրագրավորում որոշվեցավ երկու շաբաթը մեկ անցկացնել քիդաժողովներ։ Ֆելիքս Աբրահամյանի դերեկատվությունը Սյունիքի մարզին դիրող իրավիճակեն։ ԱԺ-ի ստիմփացման խոսքով հանդես եկավ Արեւմտեան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանը, ներկայացնելով Արեւմտեան Հայաստանի պատմությունը եւ հայ ժողովրդի հազարամյա պատմությունը հայկական լեռնաշխարհին որպես բնիկներ, որը ապացուցած է գենետիկորեն։ Անդրադարձավ նաև բոլոր այն ժողովուրդներում, որոնք քրիստոնեություն չընդունեցին, բայց մնացին հայկական լեռնաշխարհի բնիկներ։ Ներկայացուց Արեւմտեան Հայաստանի քարտեզը, որը ընդունված է անվանել իբրև Նուբարփաշայի քարտեզ, որտեղ իրականացվեցավ հայերու հանդեպ ցեղասպանությունը։ Արեւմտեան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանը պատասխանեց նիստին առնչվող հարցերուն և հանդես եկավ եզրափակիչ ելույթով։ Փարիզի մեջ Թուրքիոյ դեսպանատան դիմաց ֆրանսահայերը փողոքի ցույցը սկսած են։ Անոնք մեկ վարկյան լրությամբ հարկած են ադրբեջանա-թուրքական ագրեսիայի ու Արցախի դեմ ցանցազերծված պատերազմի արդյունքին զոհվածներու հիշատակը։ Ցույցի մասնակիցները գվանգարգեին՝ միություն, բայկար, հաղթանակ, Գանկարալ և Էրդողան ահապեգիչ, Ղարաբաղը մերն է, բահելով նման բովանդակությամբ հայերեն, անգլերեն ու ֆրանսերեն բաստարներ։ Ցույցերուն իրենց ակտիվ մասնակցությունը ունեցան նաև Արեւմտեան Հայաստանի քաղաքացիները և պատգամավորները Բասամթահանի գլխավորությամբ։ Հաջորդ երեքշաբթի ժամը 6-ին մեկ այլ ցույց տեղի ունենա Ֆրանսիայի խորհրդարանի առջև, ցուցարարները պիտի պահանջեն Արցախի անկախության ճանաչումը։ Ռազմական գործողություններ առաջնակիցի փոլորողություններով գշարունակվին, այս մասին Facebook-ի իրաչին գրած է Արցախի նախագահի մամուլի խոսնակ Վահրամ Բողոսյանը։ Ան նաև գրած է ձանոր մարդերուն թշնամին մարդաթաշտի մեջ կենթանի ուժի մեծականակ կորուստներ գգրե, բագասը փորձելով լրացնել հիմնական Արցախյան առաջին պատերազմի բարդված վետերաններով։ Եթե անոր բանակի մեջ թերևս ստապ մտածող զինվորներ մնացած է, երևի կհասկանան, թե այդ ուժերու հետ կապված մեծ հույսեր փայփայել պետք չէ։ Պաշտպանության բանակի իր առջև դրած մարդական խնդիրը փայլուն կգադարե։ Երևանի մեջ կայացավ Եվրասիական միջկառավարական խորհրդի նիստը։ Գարեն Դեմիրճանի անվան մարզահամերգային համալիրին մեջ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը թիմավորած է հյուրերուն։ Արմենպրեսի հաղորդմամբ նեղ գազմով հանդիպմանը մասնակցեցան Եվրասիական տնտեսական միության 4 անդամ երկիներու կառավարություններու ղեկավարները, Եվրասիական տնտեսական հանձնաժողովի գործընկերոջ նախակա Միխայիլ Միասնիկովիչը, հայկական կողմի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ռուսական կողմի վարչապետ Միխայիլ Միշուստինը, բելարուսեն վարչապետ Ռոման Կոլովենչկոն, ղազախստանեն վարչապետ Ասկար Մամինը։ Հոկտեմբերի ցին հայտնի դարձերը, որը Ղրղզստանի վարչապետ Ղուբատբեկ Բորոնովը հրաժարական տված է, երկիրը ներկայացված է դեսպանի մագարտակով։ Թուրքիան և Ադրբեջանը այսօրվա պատերազմին պատրաստված են միասին, ամփոփ դեսկով կներկայացնեն կարմիր թրոշ պարբերականի մեջ տպագրված Ղարաբաղյան պատերազմի վերաբերյալ Ֆեհիմ Թաշտեկինի հոդվածեն հատվածը։ Նախկին ժամանակ Թուրքիան առանց ներգրավելու հակամարտության մեջ գվարեր քաղաքականություն Իոքուտ Բաքուի։ Հարաբերությունները փոխվեցան, երբ Էրդողան 2009 թվականի Հայաստանի հետ հարաբերությունների ուղարկավորման արձանագրությունները գազմեց Ղարաբաղի պայմանով։ Ադրբեջանը, Ռուսաստանն, Իսրայելն և Բելարուսեն ետքթարցավ նաև Թուրքիո զենքի հիմնական պատվիրատու։ Հուլիսին Դավուշի մեջ տեղի ունեցած հակամարտության ետքանցում կատարվեցավ նոր փուլ։ Թուրքիան և Ադրբեջանը սկսեցան միասին պատրաստվել ներկա պատերազմին։ Բազմաչափ հորիզոնական և ուղղահայաց հարաբերություններու հաշվին Ռուսաստանը դարաձաշրջանին մեծ շեֆն է։ Այժմ Էրդողանը կցանկանա Կովկասի մեջ ղեկավարի թերով գիսվել Պուտինի հետ։ Կովկասը թուրքերու համար Էնդեր Փաշայի գիսատ մնացած երազանքն է։ Արեւմտեան Հայաստանի Վանի Փաշկալի Խավարի բարձրաթիր վայրերուն մեջ առաջին ցույնը տեղացերը, որը դժվարություններ առաջացուցած է հատկապես հովիվներու համար։ Խավարին մեջ չերմաստիճանը ցերեկը 8 աստիճան է, երեկոյան նվազեր է մինչև նվազ 4 աստիճան։
Շուշիի մգրդիչ Խանթամիրյանի անվան pedagogan թատրոնի թատերախումբը Գյումրի մեջ տիկնիկային ներկայացումներ կգազմագերբի Արցախցի փոքրիկներու համար։ Քանի օր առաջ Տշնամի յարգը ոչնչացուց Շուշիի մշակույթի դան մեծ մասը, որը գծարայեր նաև որպես թատրոնի շենք։ Ոչնչացվեցավ մեր տիկնիկներու հագուստներու բահեստը։ Բնականաբար մենք դխրեցինք երկար տարիներու ձանր աշխատանքի շնորհիվ ցերկ փերածը մեկ օրվա մեջ մեկ ագնթարթով ոչնչացավ։ Բայց եթե հասկացանք պետք չէ մանուկ հանդիսալեսին այսպես առանց հեքիաթի թողնել, որովհետև հիմա առավել քան երբևէ երեխաները հեքիաթի գարիք ունին, լրակրողներուն նշեց թատրոնի դնորեն Աշխեն Հարությունյանը։ Մինչ այս Հարությունյանը քանի մը խումբ երեխա տեղափոխեց Արցախեն, վստահ է ամեն ինչ շուտ կավարտվի եւ իրենք կվերադառնան Արցախ, իսկ մինչ այդ փոքրիկ թատերախումբը ներկայացումներ կցուցադրի Արցախեն Գյումրի եկած երեխաներու համար։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին թեզի կներկայացնենք Յարխուշտա։ Սալովագյան փողջական դարբերը կներկայացված Արեւմտեան Հայաստանի պետական հերոստատեսության վաստոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։